Մեկ պայքարելու ենք մինչև վերջ, վճռական, իրար հետ, հիմա, որպիսի մենք կարողանանք վերադասավորվենք, մեր ուժերը վերականգնենք, քանի որ հարյուրավոր մեր կողմնակիցներ հենց նոր բերման ենթարկեցին։ Ես առաջարկում եմ, բոլորս իրար հետ երթով անցնենք Երևանի կենտրոնական փողոցներով եւ մարդկանց կոչանենք միանան մեզ։ Հիմա խնդրում եմ բոլորդ իմ հետևից մի շարքով իրար հետ պրոսպեկտով իջնում ենք դեպի ներքև։ Ժողովուրդ, չենք հուսահատվում, մեր պայքարը արդար է եւ մենք անպայման հաղթելու ենք։ Առած Նիկոլ Հայաստան, առած Նիկոլ Հայաստան, առած Նիկոլ Հայաստան, առած Նիկոլ Հայաստան, առած